Երգիչ Գոռ Եփրեմյանի ու սիրելի Էլեն Հարությունյանի հարսանիքի մասին լուրերը արդեն շրջանառվում են տարիներ շարունակ, սակայն կարծես թե զույգը ինքը մոռացել է այդ մասին ու չի էլ պատրաստվում այդ կերպ օրինականացնել հարաբերությունները։ Հերթական անգամ, սակայն, Էլենը ինստագրամյան իր էջի սթորի բաժնում Գոռի մասնակցությամբ լուսանկարներ էր հրապարակել, որտեղ զույգը ջերմ գրկախառնված էր իրար, իսկ Էլենը հարսանեկան քող էր կրում։ Գոռ Եփրեմյանն ու սիրելին Էլեն Հարությունյանը, ի տարբերություն տարիներ առաջ իրենց ցուցաբերած ակտիվությանը, այսօր այդքան էլ աչքի չեն ընկնում սոցիալական ցանցերում արված համատեղ հրապարակումներով։ Թեև անհատապես բավականին ակտիվ գործունեություն են ծավալում ու կիսվում հետևորդների հետ աշխատանքային նորություններով։ Քրիստոս իսոլավ փրկեսցես մեզ ի մեղաց եւ կեցուցես։ Այս լուրջ փեսայի կարգավիճակով ողջունում ենք ձեզ։ Ապա էդի լավ բան չէ, Red Bull-ը մի խմի։ Գիտեմ։ Դու էլ մի խմի, մի խնդա։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև, բաբա։ Ոնց եք։ Լավ, դուք ինչպես եք։ Լավ, մենք լավ ենք։ Արա, գիտես, իսկ էդի ոնց ա եղել։ Այն պրիկոլը դառավ էլի։ Կարող եմ։ Ես էլ այդ պրիկոլները թե արել էի, բայց մոնտաժ էին արել, ջոկի։ Ինչ էիր ասել։ Դե որ ռուսերեն բանը էս հարցը տվեց։ Հա։ Դե այնտեղ էին պրոստը տենց հումոր արեցի նույն ձևով, ասի կարամ ես ռուսերեն պատասխանը բան, ու տենց կեսը ռուսերեն բան, տենց կեսը հայերեն, այդ իրանք մոնտաժ էին արել, այդ մի կտորն էին թողել ջոկի, այդտեղ տեղ կտրվում է, տեսած կլինես։ Ասի մի քիչ հումոր անեմ, որ լուրջ չլինի, բայց կտրել էին, ոչինչ։ Բայց դրա Բայց ասեմ, ռուսերեն գիտեմ, կարող եմ մի քիչ սխալ խոսամ, բայց գիտեմ։ Դե բան կանես, այդ կտորը օրիգինալը վերցրա պարտադիր։ Կարծում եմ։ Ես տեսա։ Դա անձնավորությունն է։ Ճիշտ է։ Մասկե փող ձեռնոցներով։ Прошедший тебя, ասում ա, անցած ծնունդը, կնունքը, ինչ կա, չկա, սա շնորհավոր։ Այդ մի բառով ես էր ասում։ Մենակ ասած спасибо։ Դու իրան ասած спасибо, и всё։ Спасибо։ Այդ մի բառով այդ ամբողջը ասում ես ռուսերենով։ Հա։ Մեր մոտ ցերեկվա 4-ն է։ Այո։ Դե լավ, Ժորժ ջան, իսկական, ուժ եղեք, խունը մնացեք։ Առողջ եղեք։ Մի ամաչեք, այդ ձեռնոցները հագեք, թեկուզ որ սենց բարևում եք, ոչինչ, որ ձեռնոցով բարևեք։ Ով նշանված Որ մեկին հետ եք ավելի չի կրի ձեռնոցը հագել։ Լիա բանը, Գոշոյի հետ է լայվ անել, լավ։ Իսկ հիմա Գոշ ջան, հազար անգամ ներողություն եմ խնդրում, բայց Գոշոն ինձ միակ մարդն է, որ երբեք չի կարող այդ լայվ անել։ Չէ, ինքը իմ այդ չափի մեջ կլինի, ես գիտեմ։ Հա։ Իմ այդ չափի մեջ կլինի, Նեշյան, որ իմ անունը կլինի։ Գիտենք, որ Գոշոյի հումորը մաքսիմալ սուր է։ Մեր անգամ բարձրաձայնել եմ Գոշոյի փոստը Instagram-ում դղոլով, մեկնաբանությունը վրան գրված։ Ով մեկնաբանությունը վրան գրված։ Խոստանում ես գրել։ Դե որ հրավիրում ասա, ոնց է լավ։ Այ։ Ասա թող չկա, սա հարսանիք դրեք հենց էլ ա եղել։ Դեր նորություն ժողովուրդ ջան։ Գիտեմ ես ում հաշվներ, բայց սա հետ ընկավ։ Դու մարդկանց դեպոզիտները Գոռ ջան տուր։ Գրում Հարման ջան, բան։ Լավ, գնացինք։ Ինձ անոթ է, ինձ անոթ է։ Լավ մնացեք ժողովուրդ ջան։ Լավ, բաց, բաց։ Հա։ Հա։ Գոռ ջան, Էլեն ջան, պաչում եմ։ Դե նամակն էիք ասում։ Հա։ Հա, գնացինք Ժորժ ջան, լավ եղեք մի խոսքով։ Առողջ։ Ասեմ Արմանը ընկերուհի չունի, բոլոր ազատ աղջիկները կարող են գրել իմ եղբորը, բայց չեմ հավատա։ Դե ասում ա, անցած ծնունդը, կնունքը, ինչ կա, չկա, սա շնորհավոր։ Այդ մի բառով ես էր ասում։ Մենակ ասած спасибо։ Դու իրան ասած спасибо, и всё։ Спасибо։ Այդ մի բառով այդ ամբողջը ասում ես ռուսերենով։ Հա։ Մեր մոտ ցերեկվա 4-ն է։ Այո։ Դե լավ, Ժորժ ջան, իսկական, ուժ եղեք, խունը մնացեք։ Առողջ եղեք։ Մի ամաչեք, այդ ձեռնոցները հագեք, թեկուզ որ սենց բարևում եք, ոչինչ, որ ձեռնոցով բարևեք։ Ով նշանված Որ մեկին հետ է ավելի չի կրի ձեռնոցը հագել։ Ձեր No, չէ, Yeah, you չէ, can, չէ, you can. չէ, չէ։ Տեղ չկա։ Դեռ չէ, Տեղ չկա։ դեռ չկա։ Մեռնեմ քեզ։ Մեռնեմ քեզ։ That's it. Գնա գոռա։ Բակը սկել ախպեր։ Չէ, Հա։ ոչինչ։ Ինքը լուրջ քնացավ։ Գոռ։ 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 What's that? Պերիսկոպում ես։ Նայ, նայ, ուզում ես իրեն պոզ անցնի։ Գոռ դու ես։ Մի 10 րոպեից։ Վիդեոյա։ Այո։ Էլի նույն բաներ ասեմ։ Դուբլ 2, դուբլ 2։ Լավ, աշտարակի կլուբնիկ ունեմ։ Այն հապի մացում ունեմ։ Գիլաս ունեմ Լեննականի, խարթ, սարթ։ Հաճախորդ եկա մի րոպե։ Ուսենց։ Սա Ալինան է։ Լավ չի։ Իսկ սա ես եմ, արդեն թրջված։ Ում ենք։ Ու գոռում է համար կլուբնիկա է առնում։ යաշիկո։ Վեր, վեր, տեսնենք ինչ ես առնում։ Աժա, նա փորձի նայենք համով ա։ Վեր աժեն։ Եկա։ Մի քիչ slow motion էր, մի քիչ տանց արագ։ Ուրեմն սենց գամ։ Պաս։ Սենց Մի քիչ տանց արագ։ Լռություն։ Եկա։ Okay, cut։ Յո, մամա, մեռնեմ կյանքի։ Ոխ, գլխիս կափարիչ ելավ իջավ։ Դու իմ ճնշումը ես խաղում, Գոռ ջան, բարձրանում է։ Էն որ ինձ իմացած էր, արա ճնշումը թելել է։ Խեղճ վախեցած փախավ տնից։